Ֆորտունայի եթերում դուք դիտում եք մոլորակ լրատվականի հավելված արգելի հեռուստադիտողներ, բարև ձեզ։ Հայկական Կարիտաս բարեգործական հասարակական կազմակերպության աջակցությամբ եւ Լորու զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության կողմից իրականացվում է բյուջետային գործընթացների հրապարակայնության, թափանցիկության, հաշվետվողականության եւ բնակիչների մասնակցության գնահատում համայնքների քառամյա զարգացման ծրագրի համատեքստում ծրագիրը։ Այս ծրագրի մասին խոսելու նպատակով մեր տաղավարում հյուրընկալել ենք Լոռու զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Հրանտ Այվազյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ միանգամից սկսենք ծրագրի նպատակից, որն է նպատակը, ինչ եք ակնկալում արդյունքում։ Մեր կազմակերպությունը շուրջ 15 տարի զբաղվում է համայնքային զարգացմամբ և մշտապես ուշադրության կենտրոնում է պահում Լոռու մարզի համայնքները և ցանկանում է իր գործընթացների մեջ բացահայտել Լոռու տարածաշրջանի ներուժը, հիմնականում հեռանկարները և փորձում է տալ դրան լուծումներ։ Այս գործընթացի շրջանակներում մենք Հայկական Կարիտաս կազմակերպության աջակցությամբ իրականացնում ենք բյուջետային գործընթացների հրապարակայնություն ծրագիրը, որի շրջանակներում ընտրվել են 5 համայնքներ, դրանք են Ծաթեր, Կարմիր Աղեկ, Մղարտ, Արևածագ և Կողես համայնքները։ Այդ համայնքներում ուսումնասիրությունների արդյունքում պարզում ենք, թե ինչպես են իրականացվել բյուջետային գործընթացները, որպիսի նպատակ ունենանք բարձրացնել առկա խնդիրները, տեսնենք ինչ առավելություններ, ինչ փոքր, ասենք, խոչընդոտներ, բացթողումներ կան, որպիսի հետագայում կարողանանք աջակցենք այդ համայնքներին և խորհրդատվության կարգով և ինչու չէ հետագայում իրականացնենք ծրագրեր այդ համայնքներում, հնարավոր է նաև հետագայում վերապատրաստման դասընթացներ իրականացնենք, տեսնենք, ենթադրենք այս կամ այն համայնքում փոքր թերացումներ կան որոշ բնագավառներում, որոշ ուղղությամբ մասնագետների վերապատրաստում իրականացնենք։ Ծրագրի նպատակը բացահայտել համայնքներում իրավիճակը և տեսնենք ինչպես, որ համայնքներում հետագայում աջակցություն ցուցաբերվի։ Շատ բարի, եւ հետաքրքիր է հենց համայնքապետարանները, հա, ովքեր որոնք համայնքում գործող թերևս ամենակարևոր կառույցներն են, ինչպես են արձագանքում այս ծրագրերին և արդյոք աջակցում են։ Իհարկե աջակցում են, ճիշտ ասած մենք նախորդ գործընթացներն ենք ուսումնասիրում 15-16 թվականների և մենք հարցումներ ենք իրականացնում ինչպես համայնքի բնակիչների հետ, այնպես էլ ավականիների, համայնքապետերի, քարտուղարի, աշխատակազմի հետ, որպիսի ավելի ռեալ պատկեր ունենանք։ Համայնքապետարանի աշխատակիցները նույնպես աջակցում են, պատրաստակամ են, քանի որ գիտակցում են, որ այս ամենը ի նպաստ իրենց համայնքների է։ ծրագրի ավարտին մենք կունենանք պատրաստի հաշվետվություն, որը որ կներկայացվի և հասարակությանը, և համայնքի բնակիչներին, ինչու չէ նաև շահագրգիր կողմերին, կարող է նաև հետաքրքիր նախադեպ առաջանա, հա, որպիսի այլ համայնքներ նույնպես կարողանան ներգրավել այս գործընթացը։ Ես ճիշտ հասկացա, որ բացահայտվում են համայնքի խնդիրները, առավելությունները և դա այսպես ուզում եմ հասկանալ, ում է պետք, վերջով թիրախը որն է, ինչ են ուզում ստանալ։ Առավել պետք է համայնքապետարանի աշխատակիցներին, համայնքապետարանին, ինչու չէ նաև համայնքի բնակիչներին։ Մեր հարցումների արդյունքում շատ ժամանակ պարզում ենք, որ կան բնակիչներ, որոնք որ տեղյակ չեն իրենց իրավունքներից, տեղյակ չեն ինչպես կարող են մասնակցել գործընթացներին, համայնքի բյուջեի կառավարման, համայնքի ընդհանրապես կառավարման։ Սա առիթ կարող է հանդիսանալ նաև իրենց իրավագիտության բարձրացմանը, ներգրավվածությանը, համայնքային կյանքին, համայնքային գործընթացին, նաև պարբերաբար հանդիպումներ հետագայում նույնպես կարող ենք կազմակերպել։ Մենք ոչ միայն այս համայնքներում, նաև մարզի
բազմաթիվ համայնքներում տարբեր միջոցառումներ են իրականացնում, ձևավորել են համայնքային ակտիվ խմբեր, ընդգրկել այդ մարդկանց համայնքների զարգացման գործընթացում և իրենց հետ բազմիցս իրականացել ենք համայնքի զարգացման ուղղված ծրագրեր և ենթակառուցվածքների, ինչպես նաև հենց ունակությունների, գիտելիքների զարգացման ուղղված։ Շատ բարի, և այսօր արդեն ինչ փուլում է, ինչ արձանագրություն կարող եք ներկայացնել, ինչ ունենք, հա։ Ծրագիրը այս պահին ավարտական փուլում է, կազմում է հաշվետվությունները, որից հետո մենք նախատեսում ենք համայնքի ղեկավարներին և շահագրգիռ կողմերին հրավիրել և ներկայացնել արդեն ամփոփ հաշվետվությունը, ասեմ, որ նման ծրագիր իրականացվում է Հայաստանի 3 մարզերում, դա Շիրակի մարզն է և Գեղարքունիքի մարզը, որտեղ որ նույնպես ընդգրկված են 5 համայնքներ, այնտեղ նույնպես իրականացվում են նմանատիպ գործընթաց։ Երևի մարտի վերջին մենք արդեն կունենանք ավարտական տեսք և կհրապարակենք մեր հաշվետվությունները։ Շատ բարի, և միջպես Ստեփանավանի տարածաշրջանում փաստորեն իրականացվել է համայնքային զարգացում տուրիզմի միջոցով ծրագիրը, և եթե չեմ սխալվում, Կրկին հայկական Կարիտասի և ձեր հասարակական կազմակերպության, այսպես, համագործակցության շրջանակում, դա ինչ տվեց, ինչ կարող եք արձանագրել։ Մենք հայկական Կարիտասի հետ նախապես, ինչպես նշեցիք, նույնպես աշխատել ենք, ունենք բավականին արդյունավետ փորձ, որի շրջանակներում արդեն մեկ այլ ուղղվածությամբ, հենց համայնքների զարգացման ուղղվածությամբ իրականացել ենք հյուրընկալ լոռի ծրագիրը, որ նպատակ ունենալով տուրիզմի զարգացման միջոցով զարգացնենք համայնքը։ Մեր ուսումնասիրությունների արդյունքում ընտրվել են 2 համայնք, Գարգյար և Կուրթան համայնքները, որտեղ որ բացահայտել ենք այն ընտանիքները, ովքեր որ ժամանակին ունեն որոշակի փորձ հյուրատների, հյուրեր ընդունելի և պատրաստակամ են, շուրջ 11 ընտանիքների հետ անց են կացել դասընթացներ, վերապատրաստման տրվել են համապատասխան գիտելիքներ, փորձառություն և փոքր դրամաշնորհային կոմպոնենտ, որոնք որ ուղղվել են այդ հյուրատների զարգացմանը, հա, ծրագիրը ավարտվել է և ուներ շատ լավ արձագանք, քանի որ շատ համայնքներում, նաև հարայոկից կամ հենց նույն համայնքներից տարբեր բնակիչներ դիմել են և իրենք նույնպես զբաղվել են հյուրատների բիզնեսով։ Այդ արդյունքը գոհացուցիչ է և ոգևորվելով այդ արդյունքից մենք շարունակական բնույթ փորձեցինք տալ և իրականացնում ենք հիմա կանաչ երեքնուկ ծրագիրը, որի շրջանակներում արդեն իսկ նախատեսում ենք համայնքի զարգացման գործընթացում ներգրավել նաև երիտասարդներին, տանք համապատասխան նոր տեխնոլոգիաներով գիտելիքներ, այսինքն մենք ընտրել ենք այդ համայնքներից երիտասարդներ, ովքեր որ պատրաստակամ են հմտանալ, գիտելիքներ ձեռք բերել նոր տեխնոլոգիաների ոլորտում, համագործակցելով Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի հետ դասընթացներ ենք իրականացնում, ինչպես պատրաստել կայքեր, երեխաները այցելում են տեղեկատվական կենտրոն Վանաձորի, ձեռք են բերում գիտելիքներ, այս պահին ավարտական փուլում են և իրենց ավարտական փուլում վերոհիշյալ հյուրատների համար կպատրաստեն կայքեր, նույնատիպ, բայց տարբեր բնականաբար արդեն բովանդակություններով, որից հետո նախատեսում ենք մենք ձեռնարկ տպագրել տուրիզմի զարգացման, այդ ձեռնարկը նույնպես ավարտական փուլում է, հուսով են, որ մարտի վերջին այդ աշխատանքները նույնպես կավարտին կմոտենան, այսինքն մենք կարողանում ենք և զարգացնել նորից հյուրատները և երիտասարդների մոտ սեր առաջացնել, գիտելիքներ տալ նոր տեխնոլոգիաների նկատմամբ, հա, և նույն երիտասարդները հետագայում արդեն կարող են գտնվելով իրենց համայնքում ունենան
իրենց աշխատանքը, հա, խորացնեն իրենց գիտելիքները նոր այդ նոր տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, կարողանան հիմնել նաև իրենց բիզնեսը։ Հուսով եմ այս ամենը նաև կշարունակվի, նմանատիպ ծրագրեր մենք այլ համայնքներում նույնպես իրականացնենք։ Շատ բարի, եւ բոլորիս հայտնի է, որ մեր օրերում ցավոք իհարկե, բայց հյուրատների մշակույթը փոքրինչ կաղում է, եւ հետաքրքիր է, որքանով են այ օրինակ այդ պատրաստում անցած ընտանիքները, որքանով են ժամանակակից այսպես պայմաններ առաջարկում այն մարդկանց, ովքեր ուզում են իրենց հանգիստ անցկացնել օրինակ քարքար համայնքում։ Նախ փորձենք հասկանալ ժամանակակից պայմանները, որոնք են, որովհետև զբոսաշրջիկները լինում են տարբեր նախասիրություններով, հիմնականում գյուղական տուրիզմի, տուրիզմով հետաքրքրված զբոսաշրջիկներին եվրո պայմաններ չեն ձգում, նրանց համար առավել կարևոր է մաքրությունը եւ առավել կարևոր է գյուղական կոլորիտը։ Մենք այդ թեմաներով նույնպես այդ ընտանիքների հետ դասընթացներ իրականացրել ենք, փորձի փոխանակում նույնպես եղել է, եւ պատրաստ են, ու ասեմ, որ բավականին արդեն հմտացած կարող ենք ասել, որ արձանագրվել է ավելի շատ հյուրեր ընդունելու այդ process-ը։ Եվ շատ կարճ ուզում եմ հասկանալ գնային քաղաքականությունը, հա, այդ հյուրատները իհարկե կարող է տարբեր լինել, բայց միջին արժեքը ինչքան է։ Այի մեզ դիտում են աշխարհի տարբեր երկրներում տարբեր միջոցներով, ո՞նց է հետաքրքրում է եւ ուզում են իմանալ ինչ։ Հիմնականում 5-ից 10000 դրամի սահմաններում նաեւ լինում են զեղչեր, որ կարող են ասենք փաթեթով, հա, տարբեր ծառայություններից օգտվելու համար ճկունջ զեղչեր, ասեմ, որ լոռու հյուրատները ավելի զեղչային քաղաքականության մեջ ավելի հարմարվող են եւ բարձր գներ չեն առաջարկում, բարիշում են, հա, այսպես ժողովրդական լեզվով ասած, կարելի նաեւ այդպես ասել, նույնիսկ շատ ժամանակներում եղել են դեպքեր, որ մարդիկ ավելի շատ ծառայություն են մատուցել, հյուրասիրել եւ այլն, քան տվյալ արժեքը, ասենք գիշերվա մեկ արժեքի ավել, 5 անգամ ավել իրենք հյուրասիրություն են կազմակերպել կամ այլ ծառայություններ են մատուցել։ Շատ բարի, եւ ինչ ունեք ավելացնելու, ինչ դուրս մնաց մեր զրույցից։ Ես ասեմ, կցանկանամ, որ մեր համայնքները, համայնքի բնակիչները ավելի ներգրաված լինեն համայնքային զարգացման գործընթացում, մտահոգ լինեն համայնքի հիմնախնդիրներին, փորձեն աջակցել եւ տեղական ինքնակառավարման մարմիններին եւ տարբեր կառույցներին ունենան հավատ եւ հավատան, որ իրենք կարող են մասնակցություն ունենան եւ համայնքի կառավարմանը եւ այդ համայնքներում իրոք կարող են իրենց կյանքը շարունակել բարեկեցիկ ձևով։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ իմ զրուցակիցը Հրանտ Այվազյանն էր, ով հանդիսանում է Լոռու զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։